Ողջույն բոլորին։ Տեսանյութում կլինի լուսնային 10-րդ օրվա վերաբերյալ, որը սկսվում է դեկտեմբերի 2-ին ժամը 15:13-ից մինչև դեկտեմբերի 3-ը ժամը 15:20։ Լուսինը գտնվում է խոյ նշանում։ Շատ ակտիվ օր է, կարող եք հանգստանալ ամեն հոգսից։ Բավականին շատ էներգիա կունենաք, որը հարկավոր չէ անհիմն օգտագործել։ Ծանր ֆիզիկական ծանրաբեռնվածության և մտավոր աշխատանքի համար այսօր այդքան էլ բարենպաստ չէ։ Տան և ընտանիքի ամրապնդման, ներքին վերափոխման և բարեգործական գործունեության, խաղաղության և արդարության օրը։ Այսօր կարող եք նվիրատվություններ անել, կապ չունի թե ինչ և որքան։ Բոլոր այն մարդկանց և երեխաների համար, ովքեր ունեն դրանց կարիքը։ Նաև կարող եք նվիրատվություններ անել եկեղեցիների և տաճարների կառուցման, մանկատների և ապաստարանների պահպանման համար։ Հավատքի և հավատարմության օրը, ինչպես նաև ավանդույթների պահպանման և դրանց հետևելու օր։ Ամեն վիշտ և տխրություն այսօր կանցնի ընդամենը մի քանի ժամում։ Այսօրը մեզ լցնում է սիրով աշխարհի հանդեպ, և ցանկություն է լինում ամեն ինչ անել բոլորի համար։ Լուսնային 10-րդ օրը շատ լավ օր է տան շինարարական աշխատանքներ սկսելու համար։ Ինչպես նաև տան բարեկարգման այգու հողամասում ոչ շատ ծանր գործեր անելու համար։ Նաև շատ շփվեք ընտանիքի անդամների հետ։ Այսօր հնարավորինս փորձեք օրն անցկացնել ընտանեկան շրջապատում, նաև որևէ օգտակար բան անել ընտանիքի համար։ Օրինակ, բոլոր ընտանիքի անդամներով մաքրեք բնակարանը կամ վերանորոգման աշխատանքներով զբաղվեք, տան իրերը տեղափոխեք։ Նաև տան համար կարող եք նոր իրեր գնել։ Եթե հնարավորությունը կբավականացնի, ապա կարող եք մի փոքր շատրվան գնել կամ պատրաստել։ Օրվա խորհրդանիշը շատրվանն է։ Սա վկայում է այն մասին, որ ջրի ցանկացած ընթացակարգ այս օրը օգտակար է, քանի որ ամրապնդվում է կապը մարդու և ջրի տարերքի միջև։ Հղիություն և բեղմնավորում։ Որպիսի լուսնային 10-րդ օրվա բեղմնավորված երեխան երջանիկ լինի, ապա պետք է նախապես պատրաստվեք դրան։ Գնացեք եկեղեցի, աղոթեք նրա հետագա ճակատագրի համար, խնդրեք նրա համար երջանիկ ճակատագիր։ Նաև այսօրը բեղմնավորված երեխան շատ սերտ կապի մեջ կլինի իր ընտանիքի հետ, իր նախնիների հետ, որոնք հետագայում շատ կաջակցեն իրեն։ Եթե դուք բարեկեցիկ կյանքով չեք ապրում, ապա հավանական է, որ այսօրվա բեղմնավորված երեխան չկարողանա հարստանալ։ Համենայն դեպս, իր համար գումարը չէ, որ երջանկություն կբերի։ Ինքը կունենա հնարավորություն հետաքրքիր կյանքով ապրելու, նաև շատ կսիրի ճանապարհորդել։ Ովքեր ծնվել են լուսնային 10-րդ օրը։ Այսօրվա ծնված երեխան կարող է ամբողջ կյանք անցկացնել տարբեր երկրներում պտտվելով։ Կսիրի շատ ճանապարհորդել, կարելի ասել կլինի մոլի ճանապարհորդ։ Եթե նույնիսկ չկարողանան իրականացնել իրենց երազանքները հեռավոր երկրների մասին, նրանք ամբողջ կյանքում կերազեն նրանց մասին։ Նրանք ռոմանտիկ են և արկածախնդիր։ Նրանք շատ լավ կապ ունեն տիեզերքի հետ, իրենց էներգիա են վերցնում տիեզերքից։ Բայց այսօրվա ծնվածների մեջ կան շատ ագահ մարդիկ, և դրա պատճառով հնարավոր է հանդիպեն մշտական խոչընդոտների։ Ովքեր որ ծնվել են լուսնային 10-րդ օրը, ապա կարող եք միանշանակ ձեզ երջանիկ և հաջողակ համարել, քանի որ ձեզ ընձեռվում է ապրել շատ-շատ երկար։ Սուրբ ջուրը, հատկապես մկրտության ջուրը, ձեզ շատ հաջողություն կբերի, ինչպես նաև կբուժի շատ հիվանդություններից։ Մարդիկ անընդհատ կդիմեն ձեզ օգնության համար, քանի որ ձեր ուժն ու էներգիան շատ կլինի։ Դուք պատկանում եք այն ընտրյալներին, ովքեր գրեթե հոգնածություն չեն ունենում։ Եթե անգամ հոգնում եք, ապա ձեզ մոտ կարծես առաջանում է երկրորդ ավելի ուժեղ էներգիա, և կարողանում եք ամեն գործ հասցնել իր ավարտին։ Շատ երջանիկ են նաև լուսնային 10-րդ օրվա ծնված տղամարդիկ, քանի որ իրենց մոտ տղամարդկային ոչ մի խնդիր չի առաջանում։ Ինչ ուտել։ Այսօր կարող եք խմել կանաչ թեյ և հնարավորինս բնական հյութեր, քանի որ օգնում է մաքրել օրգանիզմը։ Իսկ ոգելից խմիչքից կարող եք նախընտրել կարմիր գինի։ Համենայն դեպս, ինչ էլ ուտեք կամ խմեք, լավ կլինի, որ դա լինի ընտանեկան մթնոլորտում։ Ինչ վերաբերվում է բուն սննդին, ապա կարող եք ապուրներ պատրաստել ավելի շատ ջրային ուտեսներ։
Չափից շատ չի կարելի ուտել այսօր։ Սանրվածք։ Այսօր բացարձակ բարենպաստ չէ մազերը կտրել, անգամ ծայրերից։ Կտրելուց ավելացնում եք ձեզ մոտ մի շարք հիվանդություններ։ Կարող է խնդիրներ առաջանալ տեսողության, հոտի, համի հետ կապված և բոլոր զգայարանների հետ կապված։ Եթե փոփոխություն եք ուզում այսօր, ապա կարող եք ներկել ձեր մազերը։ Մազերի ներկում։ Կարող եք ձեր մազերը ներկել հնայով կամ դրանով դիմակ պատրաստել և քսել ձեր մազերին։ Ինչ անել մազերի հետ։ Այսօրը պետք է հնարավորինս հաճախ սանրել մազերը։ Բիզնես և աշխատանք։ Հիանալի օր է ցանկացած շինարարության մեկնարկի համար։ Լուսնային 10-րդ օրը դա հիմք դնելու օր է։ Կարող եք նաև երկարաժամկետ նախագծեր մշակել, որոնք նախատեսված են ապագայի համար։ Ձեր կյանք հնարավորինս նորություններ մտցրեք, մտածեք բոլոր ոլորտների վերաբերյալ։ Եվ ինչը որ կկարողանաք անել, թե ֆիզիկապես և թե գումարային առումով, ապա սկիզբը սկսեք այսօր։ Կարող եք նաև բացել անշարժ գույքի գործակալություն կամ շինարարական ընկերություն։ Անշարժ գույքի գործարքների դեպքում այսօրը նույնպես հաջողություն կբերի։ Շինարարներն ու վերականգնողները հաջողության կհասնեն ամենադժվար գործերում։ Լավագույն օրերից մեկն է նոր բիզնես սկսելու համար, անգամ բիզնեսը գրանցելու համար։ Այսօրը նաև շատ բարենպաստ է անշարժ գույքի համար, ովքեր ցանկանում են վաճառել, կարող են այսօր հայտարարություն տեղադրել։ Իսկ շինարարների մոտ այսօր ամեն ինչ լավ կստացվի։ Լուսնային 10-րդ օրը բացված բիզնեսը ներդրումներ և ժամանակ է պահանջում իր զարգացման համար, բայց նա շատ շուտ չի կանգնի և ժամանակի ընթացքում կվերածվի կայուն բիզնեսի։ Այսօրը ներկայացված գովազդը շատ արդյունավետ կլինի, իսկ այն գաղափարները, որոնք կհանրայնացնեք, ապա դա կզարգանա։ Անձնական կյանք։ Եթե դուք վիճաբանության մեջ եք, ապա ամենալավ օրը հաշտեցման համար դա այս օրն է։ Այսօրը զաքսավորված կամ ամուսնացած զույգերը կլինեն, եթե ոչ հավերժ, ապա միասին շատ երկար և շատ երեխաներ կունենան։ Լուսնային 10-րդ օրը խորհուրդ է տրվում շատ անցկացնել ընտանիքի հետ։ Այսօրվա տեսած երազները անիմաստ են։ Այսօրը այգեգործության համար շատ բարենպաստ է, եթե տեղադրեք ջեր մոց կամ կառուցեք նոր շենք կամ հիմքը գցեք։ Լուսինը խոյ նշանում է, սկսված դեկտեմբերի 2-ին ժամը 08:41-ից, մինչև դեկտեմբերի 4-ը 15:38 րոպե, մոտավորապես 2.5 օր։ Լուսինը խոյում դա Մարսի տանն է, պատերազմի և պայքարի տանը։ Երբ լուսինը մտնում է խոյ, դա նշանակում է տղամարդկային սկզբունքներ։ Նրանք ավելի են արիանում, գործում են ավելի արագ և հաղթում են։ Մարդիկ դառնում են ավելի վճռական, բաց, համարձակ, ավելի հակված կոնֆլիկտների, կեղծիքի և կռիվների։ Գերակշռում է եսասիրությունը, հակումը դեպի բռնապետություն։ Ուզում են մարդիկ լինեն իրենց տիրապետության տակ։ Խնդիրների մեծ մասը հաջողությամբ լուծվում է հարցակման, ճնշման օգնությամբ։ Էմոցիոնալ ռեակցիաները արտահայտիչ են, իմպուլսիվ և կրքոտ։ Համենայն դեպս մի քանի օր հետո շատ հաճախ են զղջում իրենց արարքի համար։ Վարորդները և հետիոտները շտապելուց կարող են ռիսկի դիմել։ Աշխատանք և կարիերա։ Այսօր ավելի լավ է սկսել այն աշխատանքը, որը կարող է շատ արագ ավարտվել։ Այս օրերը բարենպաստ են այն մարդկանց համար, ովքեր աշխատում են իրավապահ մարմիններում, ոստիկաններ, զինվորական և անվտանգության աշխատակիցները։ Այս քանի օրը բարենպաստ են նաև ադմինիստրատորների, ղեկավարների, քաղաքական գործիչների, ակտիվ ֆիզիկական աշխատանքով զբաղվողների և մարզիկների համար։ Մյուս կողմից կարող են նաև լինել վնասվածքներ գլխի, ողնաշարի, ձեռքերի և ոտքերի վրա։ Այսօր ավելի հավանական է գողությունը և հարձակումը։ Ֆինանս։ Այսօր ավելի շատ գումար կծախսեք, քան կխնայեք։ Կարող եք շատ հաջող գործարքներ կնքել, եթե անմիջապես վճարեն դրա համար։ Մի վստահեք խոստումներին, որոնք հաստատված չեն փաստաթղթերով։ Դրանք շատ շուտ կմոռացվեն։ Այս ընթացքում գնված իրերը շատ արագ կմաշվեն։ Ջնջվում են, ասես այրվում են։ Կարող եք գնել մեխանիկական սարքեր, դանակներ, տարբեր գործիքներ, որոնք կարող են լինել սուր կամ մեքենա նաև։ Սեր և հարաբերություններ։ Հակառակ սերի հանդեպ հետաքրքրությունն այս օրերին ավելի է ուժեղանում։ Տղամարդիկ հակված են ապացուցել, թե որքան առնական են։
Այս օրերին սկսված ծիրավեպը կլինի շատ բուրըն, բայց կարճ և փոփոխական։ Հիանալի ժամանակ է սեր խոստովանելու համար։ Եթե դուք մինչև այս չեք համարձակվում ասել ձեր զգացմունքների վերաբերյալ, ապա հիմա շատ ճիշտ ժամանակն է։ Միայն կոպիտ չասեք, թե չէ կվախեցնեք։ Ինչպես են երեխաները պահում իրենց, երբ լուսինը խոյ նշանում է լինում։ Երեխաներն այս օրերին պետք է սովորեն պայքարել, հաղթել և մրցել։ Նրանք հակված են կռիվների վեճերի։ Այս օրերին շատ լավ է մրցույթների համար։ Ավելի շատ երեխաներին ֆիզիկական աշխատանք տվեք, որ անեն։ Կարող են ճակատով այս ու այն կողմ բախվել։ Երեխաները կունենան շատ էներգիա, թույլ տվեք դրանք արտահայտեն։ Կարող եք երեխաների հետ լինել շատ խիստ։ Նրանք կենթարկվեն ձեզ։ Դիետա, երբ լուսինը խոյում է։ Անցանկալի է կծու ուտեստը, դիետան պետք է հարուստ լինի կալիումով, ֆոսֆորով, ծովամթերքներով, բուսական թեյերով և բանջարեղենով։ Այս օրերին օրգանիզմը սպիտակուցի կարիք է ունենում։ Կարող եք շատ գտնվել բնության գրկում։ Ավելի հաճախ մաքրեք մաշկը, այս օրերին օրգանիզմը թթվածնի կարիք է ունենում։ Մաշկի խնամք։ Կարող եք մաքրումներ կատարել, մաշկի հարթեցում, պապիլոմաների, գորտնուկների, ներաճած եղունգների հեռացում անել։ Կշերկները չպետք է օգտագործեն դեկորատիվ կոսմետիկա դեմքի մաշկի և մազերի համար։ Նաև հոնքերն ու թարթիչները փորձեք ներկել ուրիշ նյութերով, ոչ թե մշտական քսուկներով։ Օգտակար կլինեն գլխամաշկի մերսումները, հատուկ կոլագեն պարունակող էմիլսիաների միջոցով մազերի հարդարումը։ Ձկների, կարիճների դեմքի գույնը փոխելու համար կարող եք օգտագործել տաք և սառը կոմպրեսներ։ Խոյերին, աղեղնավորներին և առուսներին խորհուրդ չի տրվում օգտագործել դեմքի մաքրման այնպիսի նյութ, որում պարունակում է ալկոհոլ։ Ովքեր ունեն լայն ծակոտիներով դեմքի մաշկ, ապա կարող են քսել երիցուկի և եղեսպակի բուժիչ նյութեր։ Այսօր բարենպաստ չէ ականջները ծակել։ Եթե մարդիկ կան, որոնց հստակ հետաքրքրի այդ օրերը, որոնցում գտնվում է լուսինը որևէ նշանում, ինչ է կարելի անել այգի գործության հետ, կարող են ինձ գրել, միայն ջերմոցներ կամ այգիներ ունեցող մարդիկ։ Առողջություն, վիրահատություններ կարելի է։ Այդ օրգանները կլինեն շատ զգայուն, ոտքերի, մատերը և կրունկները։